Պանգուչյան ծառայության Հայկ Խանոմյանը հրադադարի մասին հայտարարության բահին հադրուտի շրջանոմ էր։ Լավ գիտի թե հակամարտող զորքերը այդ տարածքում որտեղ էին դիրքավորված։ Խանզաձորի եւ հին թաղերի միջև գտնող բարձունքներում մեերոնքային դիզափայտի վրա նույնպես մենք էինք եւ Խծաբերգյու միջև Պետրոսաշենգյու նույնպես մեր դիրքերն էին։ Նոյեմբերի նիհամատեղ հայտարարության դրամաբանությամբ այդ տարածքները մնում են հայկական ուժերի վերահսկողության տակ։ Դրանց նկատմամբ Ադրբեջանի ոտնձգությունները հայ խանունյանը նաև Ռուսաստանի խաղապահ առակելության հերինակազրկման փորձի համարում Արցախի տասնյակ քաղաքացիների հետ խաղապահներին է դիմել բազմաբանումների համար։ Ռուսական կողմի դիռքողումները հստակ են, համաձայնագիրը պետք է կատարվի, ինչպես գիտեք, իրենք ཐարմացված քարտեզ են հրապարակ παραꖔել որտեղ նշել են իրենց նոր դիտակետերը ըստ որ նշելով հին թավեր գյուղի եւ ղծաբերթը բայց պետք է հասկանալ էլի որ դիտակետերով դի, դիտորսյամ չի ավարտվում եւ նախորդ միտքս կրկնեմ պետք է ուժեղացնեն պետական ինստիտուտները պաշտպանության բանակը ամբողջ կազմով Դեկտեմբերի 13-ին Այդարթի վհայտարությամբ հանդես եկավ նաև Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության Խաղաղապահ ուժերի զորակազմի հրամանատար գեներալ լեյտենանտ Ռուստամ Մուրադովը։ Настоящее время обстановка в этом районе нормализовалась. Российскими миротворцами ведётся постоянный мониторинг ситуации и поддерживается взаимодействие представителей армянской и азербайджанской сторон։ Դեկտեմբերի 12-ից ադրբեջանական կողմի սադրանքների աշխարհագրությունն ընդգրկելով նաև Շուշիի շրջանը Ադրբեջանական ուժերը դիռկավորվել են Հինշենի մեջշենին կապող միակ ճանապարի վրա։ Խաղաղապահների միջամտությունը դեռ արդյունք չի տվել։ Հինշենը իր բնակչությամբ արդեն երկրորդ օրն է փաստացի շրջափակման մեջ է։ Կյուգումը Սպայի դուրսան 20-ից ավելի դիպրոցասակ երեխաներ կա, որոնք պիտի դիպրոցը արդեն բացման պատրաստ, անախապատրաստական աշխատանքների ընդառան, որ դիպրոցը բացեին եւ այդ բնակցությունը 90-ից մոտ 95% հին շետի բնակցություն, որովը մինչև պատերազմ ելել է սփյուռության գյուղում ընկտնվում շրջապակման մեջ Հադրութի շրջանի հին թաղերից մինչև Շուշիի շրջանի հին շենի եւ մեծ շենի նկատմամբ ադրբեջանական ցածրանքները Վլադիմիր กասյանը պատահական չի համարում։ Խնդիրը դրված լիակատար վերահսկողության հասնել Գորիի Ստեփանակեր ճանապարհի նկատմամբ։ Այսօրվա դրությամբ իրք Շուշիի շրջից մինչև Լիսագոր մինչև Զարսուն վերահսկում են միայնշանակ 100% վերահսկում են, բայց Լիսագորից մինչև Լաչին վերահսկողությունը ի՞նչ։ Բերթաձորը ընդհանուր ժան այդ տեղից անելուց տեղահանելուց հնարվում է Օրվա ընթացքում Գոդի Ստեփանակեր ճանապարհը գործել է առանց խափանումների արտակարգ դեպքեր չեն գրանցվել նաև Արցախի 8-րդ տարածքում վստահեցրել է պաշտանության բանակի ներկայացիչ Սուրեն Սարոմյանը հերկելով լրատվամիջոցներում հայտնված լուրերը թե Արցախի 8-րդ տարածքում կրկին բայրագթարներ են հայտնվել Նորեր Հովսեփյան Դավիթ Հակոբյան որ